началась моя любовь к Армении, то есть Այս երգից է սկսվել Հայաստանի հանդեպ մեր սիրո պատմությունը։ Ես ինքս կրթությամբ երաժիշտ եմ ու ինձ համար երաժշտությունն առաջինն է, որ թափանցում է սրտի մեջ, մանավանդ երբ անծանոթ միջավայրում ես հայտնվում։ Ահա այս երգն էլ լսեցի ու սիրահարվեցի Հայաստանին արդեն ընդմիշտ։ Ադելինան Հայաստանի հրեական համայնքի անդամ է, դասավանդում է հրեական Կիրակնորյա դպրոցում, խորհրդային տարիներից սիրահարվել է հայկական երաժշտությանը, հետո ամուսնացել հայի հետ ու եկել Հայաստան։ Ես ամա դիսիտկա приехала сюда, вышла замуж, приехала сюда. Ինքս Օդեսայից եմ, ամուսնացա, եկա Հայաստան ու այնպես ստացվեց, որ իմ երեխաներն արդեն հայ են, բայց ապրում են Իսրայելում, թե աղջիկս, թե տղաս, արդեն թոռներ էլ ունեմ։ И дочка, и сын, у меня уже внуки. Իր ընտանիքի պատմությունը դիկին Ադելինան նմանեցնում է հրեա ազգի պատմությանը, նույնիսկ կատակում է, որ ինքն իրենց տան Մովսեսն է եղել։ И начались тяжелые времена для Армении, об этом можно не рассказывать, все знают. И мы уехали, вот начались наши скитания. Հայաստանի համար ծանր ժամանակներ սկսվեցին, կարող ենք չպատմել, բոլորն էլ գիտեն, և մենք գնացինք Հայաստանից, սկսվեցին աշխարհով մեկ մեր դեգերումները, ինչպես հետագայում իմ ամուսնու բարեկամներից մեկն ասաց, Մովսեսը 40 տարի էր հրյաներին անապատով առաջնորդում դեպի ավետյաց երկիր, իսկ ես 13 տարի ամուսնուս տարա այս ու այնտեղ, մեկ Հունգարիայում էինք ապրում, մեկ Մոսկվայում, մեկ Իսրայելում, վերջի վերջո վերադարձանք Հայաստան, ամուսնուս հայրենիք, որը դարձավ նաև իմ հայրենիքը։ Я в своё время живя в Одессе, которая считалась таким городом интернациональным. Ժամանակին երբ ապրում էի Օդեսայում, որ համարվում է բավականին բազմազգ քաղաք, շատ հաճախ իմ մաշկի վրա զգացել եմ հակասեմիտիզմի դրսևորումները, իսկ այստեղ գալուս օրվանից ոչ մի անգամ չեմ զգացել։ Շատ ազգերի հետ եմ շփվել եւ կարող եմ ասել, որ հայերն ամենահանդուրժող ազգն են։ Միշտ հպարտությամբ եմ ասում, որ հրեա եմ ու մարդկանց կողմից միայն եմ բռնում ու համակրանք եմ վայելում։ Понимание и симпатию, в общем, наверное, это такая для всех знакомая песня, которую все знают на русском, но у нас ее, эта песня израильская. Тода аль-коль маше барата, тода аль-маше ли натата, аль-орей найм, аль-маше еш, либо улам. Տիկին լիվշեցին հարցրինք, թե ճիշտ է արդյոք այն տարածված կարծիքը, որ հրեա կանայք ընտանիքում իշխող դեր են զբաղեցնում, ղեկավարում են ամուսնուն եւ երեխաներին։ Нет, безусловно, это не так. Всё равно, ну, знаете, есть выражение, что муж это голова, жена шея. Ոչ մի դեպքում այդպես չէ, արտահայտություն կա, չէ՞, որ տղամարդը գլուխն է, կինը պարանոցը։ Ու քանի որ հրեա կանայք իմաստուն են համարվում, մենք փորձում ենք այդ իմաստությունն այնպես կիրառել, որ տղամարդը մտածի, թե ինքն է գլխավորը։ Բայց իհարկե հայկական ընտանիք է, որում գլխավորում է տղամարդն ու մենք ոչ մի կերպ չենք պատրաստվում փոխել այդ դրվածքը։ Мы ситуации в этом смысле мы не собираемся, так сказать, проводить. Ադելինե Լիվշիցի սերը Հայաստանի հանդեպ ամբողջացնում է նրա ամուսինը Ռուբեն Մովսեսյանը, ով ակրոբատիկայի մարզիչ է։ Ասում է ինքը եբրայերեն գիտի, գինն էլ հայերեն է սովորել, բայց տանը հիմնականում ռուսերեն եւ հայերեն են խոսում, թեև հաճախ խոսքերն են ավելորդ։ Բառերը շատ բառեր կա, որ ցենք նման հայերը օգտագործում են իրանց։ Ունենք վերցնենք ցենք բարի բառը։ Вообще կա традиционный ремеч, или каны манутюн, и мы կարող ես չկարողանամ հիշեմ, բայց դաժե ուտելիքի մեջ հա ռուբիկը ոնց ասել է, խանութ, գյազար, տենց բարերը նույնը։ Բարի շատ բարեր կա, հա շատ նենց բարեր կա։ Ու Մովսեսյան Լիվշից ընտանիքում պահպանվում են թե հայկական, թե հրեական տոները, ավանդույթները, ընդհանրապես մեր ժողովուրդներն ընդհանուր բաներ շատ ունեն, ասում են ամուսինները։ Ուժ не говорю о судьбе народа, который пострадал еврейский народ от Холокоста, армяне от геноцида, это Ես էլ չեմ խոսում ժողովուրդների ճակատագրերի նմանության մասին։ Հրեա ժողովուրդը Հոլոկոստ է տեսել, հայերը ցեղասպանություն։ Մեր խառնվածքներում էլ շատ ընդհանուր բաներ կան։ Երևի դա է պատճառը, որ մենք կարողացանք ընտանիք ստեղծել։ Դա նաև գենետիկորեն կարելի է բացատրել։ Այնքան վիշտ, որքան մեր ժողովուրդն է ապրել, ապրել են նաև հայերը։ Երևի այդ պատճառով մեզ համար հեշտ է իրար հասկանալ։ Կես բառից։ Даже мигаяцкий, ես կասեմ։
Տիկին Ադելինան նվագում էր Հավանագիլը հայտնի հրեական երգը, երբ իր ամուսին Ռուբենը հիշեց, որ ժամանակին հաճախ է այն լսելու կատարել, առանց իմանալու, որ հրեական է։ Դա ես ասում 63 թիվը։ Հավանագիլը երգը, որ ամբողջ 15 պիոներական ճամբար ամեն երեկոն հողային նվագախումբը ամեն ճամբար իր համար նվագում էր, պարում են երեխաները, ու մենք չգիտենք, որ Հավանագիլան հայտնի հրեական երգը։ Չէ, ես երբեք չէի պատկերացնի, որ իմ կինը հերա գնի, բայց ստացվեց։